Ռադիոյին դուք դիտում եք ATV 12 հեռուստաընկերության օբյեկտիվ լրատվական թողարկումը։ Տաղավարում աշխատում է Սոնա Տանականյանը։ Այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Վրաստանում մեկնարկում է առաջին դասարանցիների համընդհանուր գրանցումը։ Մայիսի 24-ից կմեկնարկի 2022-2023 ուսումնական տարվա առաջին դասարանցիների համընդհանուր էլեկտրոնային գրանցումը։ Գրանցումը կսկսվի մայիսի 24-ի առավոտյան ժամը 9-ին և կավարտվի հունիսի 15-ին ժամը 18:00-ին, իսկ փաստաթղթերի ներկայացումը կշարունակվի հունիսի 16-ից 30-ը։ Գրանցումը հնարավոր է կրթության կառավարման տեղեկատվական համակարգի կայքում։ Նշենք, որ 2022-2023 ուսումնական տարում առաջին դասարան կարող են հաճախել այն երեխաները, որոնց 6 տարին լրանում է մինչև հոկտեմբերի 1-ը։ Հրապարակվել է Եվրամիության ասոցացման օրակարգը։ Մինչև Եվրամիության Վրաստան ասոցացման օրակարգի 2021-2027 թվականների առաջնահերթությունների պաշտոնական ընդունումը համաձայնեցված փաստաթուղթն արդեն հրապարակային է Եվրամիության կայքում։ Փաստաթուղթը ներառում է առանցքային պարտավորություններ եւ առաջնահերթություններ Վրաստան-Եվրամիություն համագործակցության բոլոր ոլորտներում՝ ժողովրդավարություն, դատական համակարգ, առևտուր, տնտեսություն, շրջակա միջավայր եւ այլն։ Նշենք, որ Վրաստանն արդեն Եվրամիությանն է հանձնել ինքնագնահատման հարցաշարը, կազմված առաջին եւ երկրորդ մասերից։ Հունիսի 1-ը Վրաստանում հնարավոր է ոչ աշխատանքային օր համարվի։ Վրաստանում հնարավոր է հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրը պաշտոնապես հայտարարվի ոչ աշխատանքային օր։ Խոսքը վերաբերվում է խորհրդարանը ներկայացված օրենսդրական առաջարկին, այն խորհրդարանի բյուրոյին է ներկայացվել Թել Ավիվի քաղաքապետարանի գենդերային հավասարության խորհրդի կողմից։ Խորհրդարանի բյուրոյի որոշման օրենսդրական առաջարկի քննարկումը վստահվել է Վրաստանի առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովի։ Վրացի մարզիկ Լաշա Տալախածեն Եվրոպայի լավագույն ծանրորդ է ճանաչվել։ Ծանրամարտի Եվրոպայի Ֆեդերացիայի կողմից անցկացված հարցման արդյունքում Լաշա Տալախածեն ճանաչվել է 2021 թվականի լավագույն ծանրորդ։ Հարցման ձևաչափով առաջին անգամ ընտրվել է վրացի լավագույն ըմբիշը։ Այս որոշումը նվիրված է ծանրամարտի Եվրոպայի Ֆեդերացիայի 100 ամյակին։ Լաշա Տալախածեն աշխարհի հնգակի չեմպիոն է, նա առաջին մարզիկն է, ով անկախ Վրաստանի պատմության մեջ դարձել է օլիմպիական կրկնակի չեմպիոն։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին մեկնել է Շվեյցարիա։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Շվեյցարիա մասնակցելու Դավոսում ընթացող համաշխարհային տնտեսական համաժողովին։ Այս մասին տեղեկացնում է կառավարության վարչակազմը։ Տեղեկության համաձայն համաժողովի շրջանակներում նախատեսվում է Իրակլի Ղարիբաշվիլի երկկողմ բարձր մակարդակի քաղաքական հանդիպումները տարբեր երկրների ղեկավարների և խոշոր միջազգային ընկերությունների հիմնադիրների հետ։ Նախատեսված է նաև Վրաստանի վարչապետի ելույթը համապատասխան պանելային քննարկումներում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորած պատվիրակության կազմում են փոխվարչապետ Էկոնոմիկայի և Կայուն Զարգացման նախարար Լևան Դավիթաշվիլին և արտաքին գործերի նախարար Իլիա Դարչաշվիլին, ասված է տարածված հաղորդագրության մեջ։ Թբիլիսի կանգառներից մեկում տղամարդը դանակահարել է կնոջը։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տվյալներով տղամարդը ձերբակալված է, այլ մանրամասներ դեռևս չի հաղորդվում։ Դեպքի հանգամանքները պարզելու համար հետաքննություն է սկսվել Վրաստանի քրեական օրենսգրքի 11-րդ պրիմա 19 և 105-րդ հոդվածով, որը նախատեսում է ծանր հանգամանքներում ընտանիքի անդամի նկատմամբ դիտավորյալ սպանության փորձ։ Նշենք, որ վերջերս աղմուկ բարձրացրեց նաև Թբիլիսի քաղաքային տրանսպորտում տեղի ունեցած սպանությունը։ Թբիլիսում տղամարդը հասարակական տրանսպորտում դանակով հարվածել էր կնոջ կոկորտին և սպանել նրան։ Միջադեպի ժամանակ հասարակական տրանսպորտում զույգի հետ միասին եղել էին նաև իրենց երեխաները։ Հաղորդվում է, որ ամուսինների միջև անհամաձայնության պատճառով կոնֆլիկտ է տեղի ունեցել։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տվյալներով ոստիկանները դեպքի վայրում ձերբակալել են ամուսնուն։ Հետաքննությունը շարունակվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 105-րդ հոդվածով, որը նախատեսում է ծանրացուցիչ հանգամանքներում ընտանիքի անդամի դիտավորությամբ սպանություն։ Այժմ եղանակի մասին. Վաղ նախարքալակում տեղումների հավանականությունը 84% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 9 աստիճան ջերմության, երեկոյան 3 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվի համար այսօր այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, հանդիպենք։